Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա քննարկում իրավապաշտպանների գնահատականը Դանիել Յոաննիսյանի դեմ դատական գործ հարուցելու վերաբերյալ թեմայով։ Մեր բանախոսներն են Արթուր Սակունց, Վանաձորի Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի գրասենյակի ղեկավար, Լևոն Բարսեղյան, Գյումրու ժուռնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար և Ավետիք Իշխանյան, Հայաստանի Հելսինկյան Կոմիտեի ղեկավար։ Շնորհակալ եմ ձեզ, պարոնայք, մեդիա կենտրոնում գտնվելու համար։ Այս թեման արդեն կարելի ասել մի քանի օր է քննարկվում է և ինչ-որ չափով նաև սպասելի էր, որովհետև տարբեր իշխանական հատվածներից այս մեսիջները գալիս էր, որ ընտրություններից հետո հնարավոր է որոշակի գործողություններ լինեն այս ուղղությամբ, ինչ-որ կարծես թե տեղի է ունենում, թվով մոտավորապես 30 տնօրեններ, որոնք որ իրազեկ քաղաքացիների միավորում է իրենց այսպես սկանդալային բավականին տաղմակահարույց բացահայտմամբ, նրանց անուններ այդ բացահայտման մեջ շրջանառվում էր, հիմա կարծես թե դատական հայց են ներկայացրել և պահանջում են և ուրեմն հատուցում և ներողություն, այսպես ասես, խնդրել։ Մենք կցանկանայի իրավապաշտպանների գնահատականը լսել, որովհետև նորմալ երկրներում, եթե նայում ես, նման դեպքերում պետք է տեղի ունենար հակառակ գործընթացը։ Դպրոցի տնօրենները պետք է հեռացվեին աշխատանքից, և չգիտեմ, այդ մարդը, որ նման բացահայտում էր կատարել, երևի թե դրվատանքի պետք է արժանանար։ Ինչու Հայաստանում այդպես չէ, ինչն է պատճառը, նաև այս խնդիրներին անդրադառնանք։ Խնդրեմ, պարոն Իշխանյան, երևի ձեզան սկսենք։ Շնորհակալություն, ես մի փոքր լայն ասեմ, ընդհանրապես այդ բացահայտումները, որ եղան, հիմնականում հանրության սլակն ուղղվեց դպրոցի ուսուցիչների և մանկապարտեզի ուսուցիչների դեմ, որը բնական էր, որ այդպես պիտի լիներ, բայց իմ կարծիքով ավելի խորքային, եթե մենք նայենք իրավիճակին, ապա ինչ որ չափով այդ դպրոցի տնօրեններն էլ այդ նույն զոհերն են, ինչ որ այն քաղաքացիները, որոնք հպատակի պես կաշարքվեցրած և վերահսկվող գնացին ընտրության։ Այսինքն երկրում ստեղծվել է մի այնպիսի վիճակ, որ կրթությունը, որը պետք է համարվել ամենահարգված ոլորտը երկրում, ուսուցիչները, տնօրենները և այլն, նրանք դրվել են այդպիսի վիճակի մեջ, այս գործազրկության և այլ պայմաններում իրենց աշխատանքը չկորցնելու համար։ Եթե հաշվի առնենք նաև այլ բան, որ և ուսուցիչները, և տնօրենները, ես իհարկե անուններ չեմ տա, բայց վստահ գիտեմ, որ իրենց պաշտոնը ստանալու համար մարզպետարանների համապատասխան բաժիններին և այլն և այլն որոշակի գումար են տալիս իրենց պաշտոնները ստանալու համար, և իրենց պաշտոնը պահելու համար էլ պետք է մատուցեն այդպիսի ծառայություններ։ Ես կարծում եմ, որ հիմնական սլակը իհարկե տնօրեններից բացի հիմնական սլակը պետք է ուղղված լիներ նրանց ուղղորդողների դեմ, իսկ ուղղորդողները վստահաբար կարող եմ ասել, որ հանրապետական կուսակցության ախսակալներն են կամ այդ կազմակերպիչները, և պատահական չէր, որ այդ նույն զրույցները ձայնագրված ցույց են տալիս, որ նրանք այդ ցուցակները պետք է հանձնեին մարզպետարաններ, քաղաքապետարաններ, շտաբեր և այն և այլն։ Այսինքն սրանք գիտեք ինչ է, հասարակության մեջ ես չեմ ուզում արդարացնեմ, նորից եմ կրկնում դպրոցի տնօրեններին, բայց եթե մենք հիշենք Ստալինյան շրջանը, իհարկե համատությունը մի քիչ այլ է, բայց ամեն դեպքում, թե ինչպես էին մարդիկ իրար մատնում և այլն, ես չեմ ուզում ասել այդ մարդիկ բոլորը ԻՑՆՍ-ի կաներ էին, մթնոլորտը, միջավայրը, պետական քաղաքականությունը բերել էր նրան, որ այդ մարդիկ դառել էին այդպիսին։ Եվ այսօր Հայաստանում այդ մարդկանց, դպրոցի տնօրենները, ուսուցիչները և այլն դարձրել են այդպիսին։ Միշտ մարդը ընտրության հնարավորությունը իհարկե ունի, ես չեմ արդարացնում, նորից եմ կրկնում, բայց այդպիսին, ես ավելին ձեզ ասեմ, համակարգը դարձրել է այդպիսին նաև բակային տղաներին, որոնք գուցե մեզ համար այսօր ընդունելի չլինելով ունեցել են ինչ-որ իրենց կարծիքով պատվի հասկացողություններ և այլն, որի մեջ մտել է նաև իշխանության հետ չհամագործակցելը, դա էլ էր պատվի հարց համարվում։ Եվ այդ ամբողջ բակային այդ տղաներին, հեղինակություններին նույնպես բերեցին այդ դաշտը իրենց իշխանությունը պահելու համար, գայթակղելով և կներեք այդ արտահայտության համար փչացնելով։ Եվ ահա մենք, ահա այսպիսի, դուք ճիշտ նշեցիք, որի որևէ քաղաքակիրթ երկրում, եթե այդպիսի բացահայտում լիներ, ես ում նաև բացահայտման մասին խոսել, այստեղ որևէ քրեական կամ քաղաքացիական արարք չկա,
որովհետև սա լրագրողական հայտնի հնարք է, որը կիրառվում է բոլոր երկրներում, ինչ որ հարցեր բացահայտելու համար։ Սա լրագրողական հնարք է, որը օգտագործել իրազեկ քաղաքացիների միավորումը։ Եվ այդպիսի հնարքները, երբ որ կիրառվում են եւ բացահայտում են հարցեր քաղաքացի երկրներում, դա լինում է սկանդալ։ Դա լինում է սկանդալ, որին հետևում է հրաժարականներ, իրավապահ մարմինների հետ աշխատանք, հետաքննություն, պատվիրողների նկատմամբ ավելի խիստ պատիժ, քան իրականացնողների, սա քաղաքակից երկրներում, որտեղ կա անկախ, ես բազմից եմ ասել, անկախ դատաիրավական համակարգ։ Բայց Հայաստանում այս ամեն ինչը գտնվելով մի կացայում, հանձնարարականը տրվել է բոլորին, արդեն ի սկզբանե հանձնարարականը տրվել է, եւ այդ հանձնարարականը կատարողները վստահաբար իմացել են, որ իրենք չեն պատժվելու։ Ավելին ասեմ, ես վստահ էի, որ ինչ որ գործողություններ դանելի նկատմամբ կատարվելու են ընտրություններից հետո իհարկե, եւ դրա պատճառներից մեկն այն էր, որ բոլոր քաղաքական ուժերը, բացի հանրապետականից, նրանց դեն փակ գծերի մեջ ընտրություններին մասնակցող այդ սկանդալը, այդ բացահայտումը, որ արեց դանելը, դա պետք է օգտագործվեր։ Պետք է օգտագործվեր ամենաբարձր մակարդակում, ընդ ու մինչև ուլտիմատումը, եթե այս հարցը չի բացահայտվում, իրենք չեն մասնակցում ընտրություններին։ Եվ սա ցույց տվեց հերթական անգամ նաև մեր քաղաքական ուժերի, հիմնական ուժերի նույն վիճակում գտնվել, ինչ որ դպրոցի ուսուցիչներն են։ Եվ հիմա այդ նույն դպրոցի ուսուցիչներին երկրորդ անգամ են նվաստացնում, բերելով դատական գործերը, որովհետև իրականում, եթե այդ ուսուցիչները անկախ նրանից, որ նրանք ստիպած են եղել այդ անել, եւ այլ, եթե նրանց արժանապատվությունը վիրավորվել է, նրանք պետք է դատի տային քաղաքապետարանի շտաբերի, մարզպետարանի համապատասխան աշխատողներին, ովքեր իրենց դրել են այդ վիճակի մեջ, որ իրենք եւ իրենց հայտարարել են։ Բայց պատվերը այլտեղից է գալիս, եւ այստեղ գալիս է էլի համակարգի հարցը, որ ով որ համակարգի խաղի կանոնների ինչի ենթարկում, նա պետք է պատժվի։ Իսկ խաղի կանոնների ինչի ենթարկում մասնավորապես այդ իրազեկ քաղաքացիների միավորումը։ Շատ վտանգավոր նախադեպ սա կարող է լինել, բայց սա այն դեպքն է, որ ես կոչ եմ անում այն մտավորականներին, ստեղծագործական միությունների ղեկավարներին, որոնք անցած տարի բռնությունների դեպքերի հետ կապված շատ խիստ հայտարություն արեցին սասնածառերի նկատմամբ, դա իրենց իրավունքներ եւ գուցե իրենք ճիշտ էին, եւ նրանք պետք է ամբողջ այդ հասարակություն, այդ հարգված մարդիկ պետք է ոտքի կանգնեն, մի հայտարություն ընդունեն ի պաշտպանություն իրազեկ քաղաքացիների միավորման։ Մենք մեր հերթին, սա այն դեպքն է, որ ես միշտ կողմ եմ եղել ներքին պայքարի, մենք ներքին պայքարել ենք մղել, ու նաև միջազգային ճնշում պետք է կիրառել, որպեսզի այս հարցը փակվի, որովհետև ես ավելին չեմ սպասում, որ պատժվեն հանձնարարական տվողները առաջին հերթին, նոր հետո սլաքավորները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Իշխանյանը այսպես ունիվերսալ անդրադարձավ հարցին։ Պարոն Սակունց, կուզեի նաև իհարկե ձեր գնահատականներով հանդերձ հանդրադառնանք հարցի իրավական մասին։ Իրենք ասում են դատի տվողները, հա, այսպես ասած, ովքեր որ հայց են ներկայացրել, իդե պաշտոնապես հանրապետական գործակցության փոխնախագահն էլ հայտարարել է, որ իրենք աջակցում են այդ 30 տնօրեններին, զրպարտություն են սա համարում եւ այլն։ Իրավական տեսանկյունից ի՞նչն է այստեղ զրպարտությունը։ Մարդիկ զանգել են, այնտեղ իրանց բերանով, այսպես ասած, իրանց լեզվով ասել են, որ այո, մենք զբաղվում ենք, սա արել ենք եւ այլ եւ այլը, դրա մասին բարձրաձայնվել է։ Այստեղ ի՞նչն է զրպարտությունը իրավական տեսանկյունից, եթե նայում ենք։ Շատ ճիշտ եք նկատել, որ եւ այս խնդրի բուն մեխը կայանում է նրանում, որ տնօրենը չպետք է դիմեին դատարան զրպարտության հիմքով, եթե ընդունենք, որ այլ պետք է զրպարտության հայցով դիմեին քաղաքապետարանները, մարզպետարանները, համայնքապետարանները եւ նաեւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կենտրոնական շտաբը, որովհետեւ ընդդեմ տնօրենների, հա, որ այն ինչ որ տնօրեններն ասում են, որ իրենցից ցուցակներ են պահանջել այդ մարմինները, դա չի համապատասխանում իրականությանը եւ դա զրպարտություն է։ Այսինքն բոլորովին այլ հայցադիմում պետք է լիներ, այլ դիմող պետք է լիներ եւ պատասխանողը պետք է լիներ բոլորովին այլ մարդիկ։ Այսինքն հանրապետական կուսակցության շտաբը 1 այն տարածքային այն համայնքների համայնքապետարանները, որտեղ այդ դպրոցներն են,
եւ մասպետանները, որտեղ այդ դպրոցն էին, նրանք պետք է դիմեին ընդդեմ տնօրինների, որ ասեին այդ տնօրինի ասածները դա զրպարտություն է։ Բայց այդ ճանապարհով չեն գնացել, այլ հերթական անգամ ինչպես նշեց Ավետիքը, տնօրինեին հերթական անգամ նվաստացնում են եւ ստիպում են, որ նման բացարձակապես անհիմն հայցադիմով մտնեն դատարան։ Ինչու՞ է սրա շարժառիթը, հա, մոտիվը, պեսա պետք է հասկանանք։ Հանրապետական կուսակցության փոխնախագահը եւ հանրապետական կուսակցության ղեկավարությունը շատ լավ հասկանում է, որ իրապես իրենք այդտեղ ուղղակի պատասխանատվությունն են, բայց չունեն այդքան խիզախություն գոնե հրապարակավ ընդունելու այդ պատասխանատվությունը։ Այսինքն, գիտեք, երբ որ կատարում ես որոշակի գործողություն, նաև այդ գործողության պատասխանատվությունը կրելու քաջությունը պետք է ունենաս։ Հայտնի դասականին հիշեցնենք, մուրճնել է ձեր ձեռքին, չակուշնել մեխնել, վերջնաշուն չի՞ց էիք վախենում։ Այն ամենայնիվ սա խոսում է այն մասին, որ հանրային հանրության առջև պատասխանատվություն վերցնելու այդ քաջությունը չունենալով հանդես, փորձում են հերթական անգամ ուրիշին, հերթական անգամ տնօրիններին գործիք դարձնելով սեփական երեսը պարզել, հա, եւ աղավաղել ամբողջ պատկերը, ինչպես ընտրություններին, այնպես էլ։ Եվ հիմա, բայց այստեղ կա մի կարևոր հանգամանք, որը մենք երեք Լևոնի հետ երբ որ խոսում ենք, կարծում եմ այդ մասը բաց ենք թողել, հիմա կլրացնենք։ Խոսքը վերաբերում է նրան, որ ընտրախախտումները բացահայտողների դեմ գնում է պայքար, հա, պատժիչ կամ ճնշում, որպեսզի նրանք ընտրախախտումների մասին չբարձրացնեն։ Հիմա էլ այս պահին փորձ է արվում դիտորդների վրա, փորձ է արվում տարբեր ուրեմն բնույթի գործիքների միջոցով, որպեսզի քանակը կամ թիվը խախտումների վերա ուրեմն մասին, հա, քչանա, որտեղ դրանք պետք է դառնան քննության առարկա։ Հենց հիմա էլ լրատվական միջոցներով գնում է, երեք էլ է տարածվել, ընտրակաշախների հետ վերցնելու մասին բազմաթիվ նորություններ։ Տեսնում ենք, որ բացարձակապես գործողություն չի կատարվում։ Քվեարկությունից 1-2 օր առաջ եւ նաեւ քվեարկության օրը համատարած էր ընտրակաշախների բաժանման մասին լուրերը։ Եվս իրավապահ մարմինները բացարձակապես մատնված էին անգործության, գոնե մեկ ընտրակաշարքի դեպք չկարողացան արձանագրեն, հա, եւ ընթացք տալ, հա, գոնե ձևի համար։ Սա խոսում է այն մասին, որ իրապես այն մենք մշտապես որակել ենք այդ անպատժելիության մտնոլորտը։ Անպատժելիության մտնոլորտի դրսևորումներից մեկը կայանում է նրանում, որ խախտումներ բացահայտողների նկատմամբ կատարեն գործողություն, որպեսզի լրացնեն, որպեսզի դա վարակի օրինակ չհանդիսանա։ Եվ հիմա ամենից արտարոցը, այն ինչ որ Դանիել Հովանեսյանը եւ իր կազմակերպությունը արեցին, դա նորություն էր, իհարկե ոչ։ Մենք նախորդ ընտրությունների ժամանակ գիտենք, որ վարչական ռեսուրսները մշտապես չարաշահում են, վարչական ռեսուրսները մշտապես օգտագործվում են իշխող, հա, քաղաքական ուժի կողմից, կուսակցության կողմից։ Քրեական տարերը մասնակից են դարձնում, դա բոլորս գիտենք, թաղային հեղինակություն եւ այլն։ Ուղղակի առաջին անգամ դա փաստագրվեց, եւ այս փաստագրման հանգամանքը իրենց, հա, իրապես շատ հուզում է։ Եվ տեսեք, ես իհարկե մի հատ նշանակ միանում եմ, որ պետք է քաղաքական ուժերը անպայման հայտարարություն տան։ Ես չգիտեմ ով։ Այս պահին գոնե ազգային ժողովի, թե ազգային ժողովից դուրս այն ուժերը, որոնք կուսակցությունները, որոնք հանդես են գալիս ազատ եւ արդար ընտրությունների դիրքերից պահանջատիրության դիրքում, հա, պետք է առնվազն իրենք քաղաքական գնահատական տան։ Եթե չտան քաղաքական գնահատական, նշանակում է իրենք համաձայն են հանրապետական գուսակցության նախաձեռնությամբ այս դատական հայցին, եւ հետեւաբար պետք է ենթադրել, որ իրենք ոչ միայն քաջություն չունեն, այլ ավելի համագործակցում են այդ հարցով, հա, հանրապետական գուսակցության հետ ըստ էության։ Այսինքն իրենց համար խորտ չի վարչական ռեսուրսների չարաշահման այդ գործիք կակազմը, եւ եթե իրենք էլ հնարություն ունեն, այն իրենք էլ կօգտագործեն։ Սա շատ կարևոր ինդիկատոր է։ Երկրորդը իրապես հանրությունը։ Իհարկե քաղաքացիական հասարակությունը շատ ավելի լայն է, քան թե մենք, որ մենք մի 60 կազմակերպություններ, որոնք գործընկերություն բաց հասարակության, հա, շրջանակներում ենք, բայց կարծում եմ սա նույնպես լուրջ ինդիկատոր է, թե ինչպիսին է հանրության դիմադրողականությունը նման մարտահրավերի նկատմամբ, որտեղ սա շատ կարևոր է։
Եվ ի վերջո, երեկի կոչը եղավ եւ հանրապետական կուսակցության առաջադրվեց, որպես ընդհանրապես հրաժարվեն այդ հայցից, հա, մի բան է քայլ կատար, մի բան է այդ քայլի, հա, դա իրացնելը, հա, վերջնաշու։ Մենք իհարկե միջև հիմա որևիցե հայտարություն եւ այլն չենք տեսել, բայց հետաքրքիր ինչ է, որ կենտրոնական դրական հանձնաժողովը ընտրական նորից գրքի 17-րդ հոդվածով սահմանված այն կետը, որ վարչական ռեսուրսների չարաշահման շարունակականության, դրանց վերաբերյալ, դրանց կանխման վերաբերյալ տվյալների բացակայության, հա, այդ հիմքով ըստ էության որևիցե գործողություն չկատարես, գոնե հարցը ուղարկել ուրեմն իրավապահ մարմինների նախաձեռնությամբ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ամբողջ պետական ապարատը ուղղված է հանցագործությունների ոչ թե բացահայտմանը, այլ հանցագործությունների կոչմանը։ Սրա հիմքում ես պետք է մի կարևոր բան եմ ասեմ, դա կոռուպցիան է։ Նշվեց, իրապես գումարով են աշխատանքի ընդունվում։ Այսինքն հիմքում ի սկզբանե ձևավորումը կոռուպցիոն համաձայնությունը։ Ընտրակաշարքները մենք տեսենք, որ դա կոռուպցիոն համաձայնություն է քվե տվողի եւ քվե ստացողի միջեւ, հա, եւ որի պարագայում իրապես շատ դժվար են մարդիկ կարողանալու, հա, հանդես գան եւ ինքնախոստովանություն անեն կամ խոստովանեն, որ իրապես կատարել են հանցագործություն։ Եվ այդ հանցագործության բացահայտման հերթական այս դրվազներից մեկը այդ համաձայնությունը խախտելն է։ Այսինքն կոռուպցիոն այդ համերաշխության, համերաշ մտնոլորտի, հա, ուրեմն դեմ է ուղղված։ Այսինքն դուրս է գալիս, որ մենք ունենք հետևյալը, որ կայուն քաղաքական մեծամասնություն ներկայացնող քաղաքական ուժը հանդես է գալիս կոռուպցիոն համակարգի անձեռնմխելիության պաշտպանության դիրքերում, ավելին դրանով նվաստացնում է թե պետական համակարգը, նվաստացնում է թե կրթական համակարգը, բարոյազրկում է այդ ամեն ինչը, եւ դրա համար որպես խավության նոխազ, այսպես կոչված կամ պաճիճ գործողություն կատարում է այն անձին կամ կազմակերպության նկատմամբ պաճիճ գործողություն, որը փորձում է այդ կոռուպցիայի անձեռնմխելիությունը խաթարել, հա, սա նաև այլ կոնտեքստ ունի, այսինքն կոռուպցիա համակարգված կոռուպցիայի անձեռնմխելիության պաշտպանության նպատակը հետապնդում է դատական հայցերը։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, խնդրեմ ձեր գնահատականները։ Զրպարտության հետ կապված, ես կասկածում եմ, թե այն փաստաբանները, ովքեր մշակել են հայցերը և նրանք, ովքեր պատվիրել են այդ հայցերը, իսկապես չգիտեն ինչ է նշանակում զրպարտություն, և ըստ ամենայնի գաղափարը եղել է ահաբեկելը, քան թե արդարադատության իրականացումը կամ արդարության հասնելը։ Ինչպես նշվեց, կազմակերպությունը ընդամենը հրապարակել է ձայնագրությունների տեքստերը, որոնց մեջ բազմաթիվ խայտառակ փաստեր կան, ու մեկ տեքստ է ուղեկցել այդ ձայնագրությունների ընդամենը, որից պարզ է դառնում, որ այդ պաշտոնյաները, մանկապարտեզների և դպրոցների տնորենները օգտագործել են իրենց դիրքը մրցող 9 քաղաքական ուժերից մեկի օգտին, մեկ, երկրորդը հավաքել են անձնական տվյալներ, անուն, ազգանուններ, և դրանք փոխանցել են պետական ու համայնքային պաշտոնյաների, ինչպես նաև հանրապետական կուսակցության շտաբների տարբերեն։ Դեպքերից մեկով Գյումրու 37 դպրոցի տնորենը ասում է, որ վերջին ձևով վախեցրել են մարդկանց և 1700 հոգու ցուցակ են հավաքել։ Սրանք այնպիսի փաստեր են, որոնց մասին խոսում են կոնկրետ տնորենները, և սրանց հիման վրա վաղուց պիտի իրավապահ մարմինները քննություն սկսեին անցկացնել, կոնե նյութեր նախապատրաստ էին, որովհետև ընտրական օրենսգրքի մասին Արթուրը ասաց, ես քրեական օրենսգրքից ասեմ, 308-309 հոդվածները պաշտոնական լիազորությունների չարաշահումը կամ անցումը, 311-ի երկրորդը ենթադրյալ ազդեցության օգտագործումը, իշահ օգտագործողի, նույնիսկ 322-րդ հոդված ինքնիրավչությունը, երբ կոնկրետ մարդը իրեն վերագրում է ենթադրելի ինչ-ինչ իրավունքներ և գործի է տնում այդ իրավունքները։ Փոխանակ այս ուղղությամբ քննություններ արվեին, իշխանությունը ընդամենը այդ մի ահաբեկման մասով է նյութեր ինչ-որ նախապատրաստում, տեսնենք ինչ կանի, և որոշեցին, որ ինքնապաշտպանության փոխարեն լավ կլինի հարցակվեն, վախեցնեն, երևի իրենց երեսը փրկելու ճանապարհը իրենք գտել են, սա շատ սխալ ճանապարհ է, ժամանակը ցույց կտա, որ այդպես է։
Դանիել Իոնիսյանը եւ կազմակերպությունը ընդամենը հրապարակել այդ տեղեկությունները եւ զրպարտություն դրա մեջ չկա։ Ես օրինակ հիմա համարում եմ, որ չարաշահվել է պաշտոնական լիազորություն, սա իմ գնահատականն է, այդպիսի գնահատականները հնչել են բազմիցս, իսկ մի քաղաքական ուժ ուրիշ գնահատական է տվել, ասելով, որ մարդիկ քարոզարշավ են իրականացրել։ Այսինքն գնահատականը համարել զրպարտություն եւ դրանով հայցեր սարքել գնալ դատարան առնվազն կամ անգրագիտություն է, կամ էլ ուղղակի փորձում են նենգափոխել դրությունը, քան այն ինչ կա ուրեմն իրականում։ Սա է, եւ ահագին անելիք ունենք, այս փաստը մեզ ցույց տվեց, որ կրթական համակարգը մանկապարտեզից մինչև փուհեր խորությամբ թաղված է քաղաքական կոռուպցիայի մեջ, ամենատարական աննշան թվացող բաներից սկսած, երբ երկրի թիվ 1 պաշտոնյայի նկարը փակծված է մի հատ տնորենի գլխավերևում, մի հատ դահլիճում, մի հատ, չգիտեմ, նախասրահում, 2-3 հատ այդ նկարները պիտի թարմացվեն, բարբերաբար ինչ-որ ծախսեր են արվում դրա համար, պատկերացրեք էլի, 1400 դրոց անգամ 2-3 նկար անգամ, չգիտեմ, 8-10-15,000 դրամ, սա փող է առնվազն։ Եվ հանրային գիտակցության մեջ նստեցում, տոտեմացում, թե ահա սա է։ Այսինքն մենք ունենք նեոսովետական մի երևույթ, երևի թե անհատի պաշտամունքի ներմուծում, սկսած այս մանր բանից, թույլ տվեք ես իմ մանրը համեմատած խոշոր քաղաքական կոռուպցիայի հետ, ինչը բացահայտել է Դանիել Իոնիսյանը եւ իր կազմակերպությունը, վերջացրած տնտեսական կամ ֆինանսական կոռուպցիայով, ինչը կա դրոշներում։ Սա ես մի շատ կարևոր իրադարձություն համարելով այս բացահայտումը եւ այս դատական գործերը, պիտի ինձ թույլ տամ ասել, որ սա ընդամենը մի տրվագ է այս ամբողջ պատմության մեջ, եւ մեզ պիտի, բոլորիս պիտի ոտքի հանի, որպեսզի այդ համակարգը արմատապես մաքրենք եւ հականեխենք այն ամեն ինչից, ինչը կապ չունի կրթության հետ։ Ես մոտիկի ծանոթ եմ ճակատագրի բերումով դպրոցի տնորենի պարտականություններին, փոխտնորենների պարտականությունը եւ իրենց զբաղվածությունը։ Խորությամբ ուսումնասիրել եմ նաեւ օրենսդրությունը, ենթաօրենսդրական ակտերը, դպրոցների կանոնադրությունները, խորհուրդների աշխատանքը, բան։ Դպրոցի տնորենին 2 հատ աշխատաժամանակ է պետք, որ կարողանա գլուխ հանել դպրոցի գործերից։ 8 ժամ օրական, համոզված եմ, իր համար քիչ է ցանկացած դպրոցի, եթե ինքը մարդավարին ամուսով աշխատի։ Այսինքն ես չեմ պատկերացնում, որ որևէ հայաստանյան դպրոցի տնորեն, եթե բարեխիղճը իրեն ասեն, ցուցակներ կհավաքեք, կուղարկեք, բան, կամ արի մեր կուսակցության անդամ դարձի, այս մարդը բարեխիղճ լինելու դեպքում չասի, այ մարդ, ես ձեր հավեսը չունեմ, իսկապես հնար չկա, ես ժամանակ չունեմ զբաղվելու այդ այլև այլ բաներով, իսկապես դպրոցի գործը անհամեմատ մեծ ժամանակ է, ճիշտ է, հատուցումը փոքր է, աշխատավարձերը չնչին են այդ չարչարանքի դիմաց, բայց որ այս ծավալը, այս մասշտաբները, փաստորեն տեսեք, Դանիելենք ուսումնասիրել են Հայաստանի բոլոր դպրոցների մոտավորապես 9% վիճակը։ Այդ ուսումնասիրվածների 80%-ը ասել է, որ այո, իրենք ցուցակներ են հավաքում, անձնական տվյալներ, փոխանցում են դրանք շտաբներ, ESCOM, ENCOM, տարակուս չունեն, որ դա հեշտությամբ մենք կարող ենք էքստրապոլյացիա անել կամ արտածել բոլոր դպրոցների մասշտաբի վրա, եւ սա նորություն չէ, կուսակցականացվածությունը շատ խորն է ու պատկերը խայտառակ է։ Դպրոցների եւ այս վիճակից մենք պիտի դուրս գանք։ Առանց սրանից դուրս գալու ես արդեն համոզմունք ունեմ, որ քաղաքական կյանքում մենք փոփոխություններ չենք ունենա։ Իշխանությունը աճեցնում է իր հերթական, ուրեմն, սերունդը այս ճանապարով։ Դե պատկերացրեք, ծնողը ահաբեկված կամ ազդված, եթե ոչ ահաբեկված, դե երեխա է, պետք է ավարտի, ատեստատի մեջ չի ուզում, որ ցածր գնահատականներ լինեն, քան իրականում կա ենթադրենք։ Ծնողից ազդված է զավակը, մանկավարժները տարեկան պայմանագրեր, որոնց ամեն անգամ երկարացնելը մի պատմություն է, մի շարք դեպքերում կաշառքներ են, տնորենը ազդված, ուրեմն, վարչության պետից, վարչության պետը մարս պետից կամ քաղաքապետից Երևանի դեպքում, եւ այլն, այս մի ահագին բուրգի մի տարատեսակն է, կոռուպցիոն պետության զավթման բուրգի մի փունջն է։ Հիմա եթե այս մարտահրավերը մենք չենք ընդունում, մենք ուրեմն հանդուրժելու ենք, որ սա շարունակվելու է։ Իսկապես սպառվել է էլի մեր հանրությունը կամ մեր, չգիտեմ, ժողովուրդը չի կարող այս խնդիրը հաղթարել, պիտի կարողանանք, պիտի ուշ գտնենք, սա նաև քաղաքական կուսակցական իշխանության խնդիր չէ,
սա հանրային շատ խոշոր խնդիր է, համեմատելի է նույնիսկ օտարալեզու դպրոցների դեմ բողոքի հետ, նույնիսկ երևի ավելի խոշոր խնդիր է, այո, հա, եւ մենք պարտավոր ենք ընդունել այս մարտահրավերը, ամենայն լրջությամբ եմ հայտարարում, եւ յուրաքանչյուրս մեր գործի մեջ փորձենք քանդել այս չուգուն գլուխները, պատկերավոր եւ լայն ասած, ուզում են դա դիտալ թողտան, հա, սիրով բանը, եւ վերջը բարեխիղճ մարդիկ պիտի լինեն այդ պաշտոններին, այդ գործերին աշխատող, այս համակարգը պիտի արմատապես փոխվի։ Ես մեր կազմակերպության մասով արդեն անելիքներս ահագին որոշել եմ, կոչեմ անում, որ իսկապես բոլոր կազմակերպություն, գրողների միություն կլինի, նկարիչների միություն կլինի, կոմպոզիտորների, ժուռնալիստների միություն, հազար ու մի ուրիշ, դա չգիտեմ, ավտովարորդների միավորող կազմակերպ, բնապահպաններ կլինեն, բոլորը դպրոցի հետ կապ ունեն այսպես թե այնպես, երեխա ունեն, թոռ ունեն, վերջը գործընկեր ունեն, աշխատող ունեն, ամեն մեկը մի բան պիտի գտնի անի, որպեսզի այս համակարգը մաքրենք։ Տանելի գործը իրավագիտական իմաստով սդից բան է, այդ հայցվորները, բաները վերջում քաշվելու են շատ կեշ, եւ հետո գնալու են հրահանգիչներին ասել, «Էս ինչ կրակի մեջ գցեցիք մեզ»։ Հիմիկվանից խորհուրդ եմ տալիս, կարդալ Streisand effect-ի ինչ է նշանակում, թող հասկանան, թե ինչ մի կրակի մեջ են ընկել իրենք իրենց հայցերով։ Հետո ժամանակը կգա, կհասկանան ինչ-ինչոց է, թող շարունակեն, թող զորեն իրենց հայցերը այդպես պահպանեն։ Այսինքն դատարանում շանս չունեն այդ հայցերով, թե ինչպես։ Բացարձակ, անհեթեթ հայցեր են, անապացուցելի բան է, մարդը չի զրպարտել, գիտեք, այնպես պատահական չենք ասում մենք, այդ գործի մեջ ահագին տարապած ենք, դրանից բացի խոսել ենք բազմաթիվ փաստաբանների, իրավաբանների և փորձագետների հետ, ոչ միայն հայաստանյան, եթե հաշվի առնելով դատարանի կախվածությունը, հասկանում ենք, հա, բայց բոլորն էլ հասկանում են, որ այդ դատարանը, այս իրենց Սերժ Սարգսյանից կախված դատարանը չէ միայն, դա ունի վերջապես վերինացյան, դա մարդու իրավունքների եվրոպական դատարանն է, որը դժբախտաբար, սրանց համար դժբախտաբար ունի բավականաչափ հարուստ պրակտիկա զրպարտության որակման, վիրավորանքի որակման եւ այլն, չկա այդտեղ ոչ մի զրպարտություն, բացարձակ չկա։ Եվ հերքում պահանջել ինչի համար, ինչ է ասել, մարդը գնահատել է որպես, ասենք, պաշտոնական դիրքի օգտագործում, նույնիսկ վարչական ռեսուրսի չարաշահում, էս է ասվել։ Հիմա ես եմ ասում, լիազորությունները դա անցել եք, ասում եմ, հայտարարում եմ, եթե համարում եք, որ զրպարտում եմ, դատի տվեք ինձ։ Լիազորությունները դանցել եք, ինքն իրավչություն եք արել, լիազորությունները չարաշահել եք, ձեր ունեցած դիրքը օգտագործել եք կոնկրետ, ես իշտում, դրանից բացի անձնական տվյալներ եք հավաքել ու մատակարարել եք, դա ձեր պարտականությունը չէր, դուք կապ չունեք, որևէ մեկը իրավունք չունի անձնական տվյալներ հավաքել և փոխանցել պետական կամ համայնքային պաշտոնյաներին, այս մասշտաբներով ինչի մասին խոսում ենք մենք, եթե օրենքով սահմանված կարգ կա այդ տվյալները հավաքել և փոխանցել ինչ-որ մի տեղ, սա հաստատ այդ կարգի մեջ չի տեղավորվում։ Շնորհակալություն։ Հարցը հետևյալն է, դուք տեսեք կոչարեցիք, որ նաև հանրային գործընթաց ինչ-որ առումով սկսվի և տարբեր հասարակական խմբեր և քաղաքական խմբեր, քաղաքական կուսակցությունները իրենց հայտարարությունները կամ դիրքորոշումները անեն, մինչև դրան գալը ես կուզեի հասկանալ, իհարկե պարոն Բարսեղյանը մի փոքր անդրադարձավ, իսկապես դատարանում, հայկական դատարանում նկատի ունեմ, իրենք շանս չունեն, և եթե ասենք դատարանը որոշում է կայացնում իօքուտ հայցվորների, ապա հետո ինչ, այսինքն մինչև հասնելու ենք եվրոպական դատարան, հա, այսպես, կամ հնարավորություն կա հակնդեմ հայցներ կայացնելու, ասենք կազմակերպության կողմից, նույն չգիտեմ, այլ մեկ այլ դատական գործընթաց սկսելու նման հնարավորություններ տեսնում եք այս կողմից, նկատի ունեմ։ Հիմա եկեք հասկանանք նորից երևի, թե որտեվ գիտեք, ասացվածքն ասում մի հիմար քարը գցես, հա 10 խելքով հիմա որոշում են մտածեն, թե այդ քարը ոնց անեն, իրապես շատ նման տպավորություն ա, որտեվ բացարձակ հիմարություն ա, անհիմն ա այդ զրպարտանքի հոդվածով մտնել դատան, ինչի համար, որտեվ տնօրինները մեղադրում են Իոնիսյանին և կազմակերպությանը, որ ինչում են իրանց զրպարտում, որ այդ բանները չեն ասել, այդ ձայնագրությունները կան, իրանք են ասում, հա, այսինքն իրապես այստեղ Դանիելի կամ կազմակերպության նկատմամբ զրպարտության որևիցե հիմք չկա, իհարկե դուք
մենք հիմա Հայաստանում ենք ապրում եւ կարելի ամնա վառ երևակայության դեպքում ասել, որ կարող են նաեւ անհիմը որոշում կայացնել։ Ուղղակի ես չեմ պատկերացնում այդ անհիմն որոշման մեջ ոնց են ձևակերպելու, հա, ոնց են ինչպես են դա ուղղակի հետարքիրա կարդալ հերթական հրաշագործությունը արդարադրության, բայց կա մեկ այլ գործ, որը վերաբերվում է Դանիել Հովանեսյանի անձնական տվյալների հրապարակմանը, որոնք գտնվում էին ոստիկանության տիրապետության ներքո։ Այդ տվյալների օգտվելու որևէ տարբերակ չկա։ Նույնիսկ ես ասեմ, եթե նյութերով նախապատրաստված նյութերի հիման վրա որոշում է կայացում քրեական գործը կարճել հանցակազմի բացակայության հիմքով, շատ դեպքում դա նույնիսկ անձին էլ չի տրվում, որովհետև չկա հանցակազմ, հա, նա պետք է մտնի բողոքարկի, մտնի դատարան, պահանջի դատարան եւ այլն։ Այսինքն այդ տվյալների, անձնական տվյալների արտահոսքը դա իշխանության իհարկե միան, որովհետև ոստիկանության իշխանության մարմինն է։ Այս ուղղությամբ իհարկե հանցագործության մասին հաղորդում տված է հատուկ հնչական ծառայության եւ միջև հիմա քրեական գործ չի հարուցվել։ Այսինքն ակնհայտ հանցագործության հիմնավոր փաստերի արկայության պարագայում պետական մարմինը չի կատարել իր գործողությունը, քրեական գործ չի հարուցվել։ Դանիել Հովանեսյանը չի, Դանիել Հովանեսյանից բացասություն չեն վերցրել, ես հայտնի չի, թե ոստիկանության ծառայողներից բացասություն վերցրել է, թե չէ, այսինքն մենք այստեղ այս ճանապարհով ենք գնալու։ Մյուս ճանապարհը իհարկե դա վարչական ռեսուրսների չարաշահման հետ կապված հարցն է, որը դատախազությունը իբր թե բոլորը լսել է եւ ընդամենը մեկ գործով հիմքեր է գտել։ Այնուամենայնիվ, տեսեք, դատախազությունը լինելով պետության մարմինը, ըստ էության Սերժ Սարգսյանի անձնական մարմիններից մեկը, հա, նույնիսկ նա չի կարողացել բան անել, բացառապես գոնե մեկի մեջ գտել հանցագործության հիմքեր, թե ինչ հանցագործության հիմքերի մասին է խոսքը, այդ արքիրա դա էլ հասկանալ։ Այսինքն առավել քան նույնիսկ այդ մի դեպքի հիմքան վրա հիմնավոր է մտածել, որ մնացած դեպքերում էլ կան խախտումներ, որոնք դատախազությունը ուղղակի չի գտել, որ քրեորին հետ ապնդել է, օրինակի համար եմ ասում։ Չնայած մենք գտնում ենք, որ դա կազմակերպված եւ զանգվածային հանցագործություն է, այսինքն Լևոնին նշած այդ պաշտոնական լիազորությունների չարաշահումը վերաբերվում է ոչ միայն տնօրիններին, այլ տնօրիններին օգտագործած պետական այն պաշտոնյաներին, որոնք կրթության վարչության պետերն են, մարզպետներն են, համայնքային ղեկավարներ, այսինքն նրանք են ըստ էության չարաշահել եւ տնօրիններին մասնակից դարձել այդ կազմակերպված հանցագործության մեջ։ Սա առանձին երևի թեմա է, որի ուղղությամբ պետք է մտածել, այստեղ մենք իհարկե հետամուտ ենք լինելու այն իմաստով, որ մի հատ հավաքենք ու մի բերենք, որտեղ մենք ճիշտ ասած բարձր իմաստով մենք մտահոգված ենք իհարկե, որ Դանիելի նկատմամբ որոշակի նախա, բայց այս հիմար տարբերակով չենք մտածում, ավելի լուրջ մտահոգություններ ունենք, չնայած չենք բացառում եւ հրապարակավ ասում ենք, եթե Դանիելի հետ ինչպես ժամանակին Ավետքին ասել, որից է մի դեպք կատարի, դա ուղղակի պատասխանատվություն իշխանությանն է, բայց սա էլի հերթական պատասխանատվության շրջանակներում է գտնվում։ Այնպես որ եկեք սենց ասենք, այս դատական գործում կլինի պատշաճ պաշտպանություն, կլինի իհարկե բավական լուրջ, ոչ թե պաշտպանություն, որ պաշտպանվելու համար, այլ բացահայտելու այդ ամբողջ անհիմն լինելը, բայց զուգահեռաբար նաև այն մնացած իմ նշած ուղություններով կա գործողություններ կատարելու, որոնք իհարկե տեսնում ենք, որ անգործության համատված հատուկ քնչական ծառայությունը, հա։ Ես ճիշտ ասած գործընկերներիս լաբատեսության հետ եւ համաձայն եմ, եւ այնքան համաձայն չեմ, որովհետեւ այդպես ասել, որ նրանք հիմար են, հիմարը քարքցեց եւ այլ եւ այլն, դա մի կողմից ճիշտ է իրավական տեսակետից, բայց մեր իրականության տեսակետից այդքան էլ ճիշտ չի։ Նախ կոչը հանրապետական կուսակցությանը հետ վերցնելու այդ հայցերը իմ կարծիքով հասցեատերը ճիշտ չի ընտրված։ Հասցեատերը հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն է, որովհետև առանց նրա համաձայնության հանրապետական կուսակցության փոխնախագահը կամ մյուսները երբեք այդպիսի քայլերի չէին գնա։ Այսինքն սա իրենց մոտ քննարկվել է, իրենք էլ ունեն լավ իրավաբաններ եւ կարծում լավ իրավաբանները նրանց ասել են, որ սա հեռանկար չունի, բայց քննարկել են, որոշել են այս ուղությամբ գնալ։ Սա քաղաքական որոշում է բնականաբար, ինչ կարող է տեղի ունենալ։ Ես կարծում եմ սրան նպատակն է վախեցնել ահաբեկել ամեն դեպքում, դե դատարանները բնականաբար ես համոզված եմ, նույնիսկ այս աբսուրդ Լևոնը շատ լավ ներկայացրեց պայմաններում, ինչ որ բաներ պիտի փորձեն գտնել, որպեսի պատվերը կատարեն,
բայց այստեղ նաև ուզում եմ փորձել հասարակության դիմադրողականությունը։ Դուք պատկերացրեք այդքան դատական նիստեր, մանդամատ կարող է դրանք չմիացվեն մեկ դատական նիստում, եւ անընդհատ այդ դատական նիստերի ժամանակ մաշեն եւ լրագրողների եւ հասարակությանը դրանց հետեւելու։ Մաշեն մտավոր մանդամատ, որ այդպիսի փորձ ունեն եւ երբեմն կներեք հաջողության հասել են մաշելով հասարակությանը։ Այժմ բոլորը զայրացած ենք։ Նրանք հույս ունեն, որ ժամանակի ընթացքում այդ դատական գործերը ձգձգելով եւ այլ եւ այլն կարող են գլատել այսօրվա զայրույթը։ Եվ այստեղ գալիս է մեր փորձությունը։ Արդյոք մեր հասարակությունը կջլատվի թե ոչ, թե հետևողական կտանի սա, որովհետև Դանիել Իվանեսյանի գործը չի, սա շատ ավելի լուրջ գործ է, այսինքն խաղի կանոններին չենթարկվող մարդկանց պատժել։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք իմանալ, որ սա բավականին երկարատև կարող է լինել, այս դատական քաշքշուկները պետք է հետևողականորեն շարունակել եւ չկոտրվել։ Եվ իհարկե ի վերջո, եթե մենք չկոտրվենք, ի վերջո ես համոզված եմ, որ նրանք հաջողության չեն հասնելու, եւ սա կարող է լինել ընտրություններից հետո առաջին փորձակարը։ Հանրությունը կարողացավ հաղթել գոնե այս լրիվ արդար հարցում, թե ոչ։ Շնորհակալություն։ Ես մի կարճ լրացում անեմ, հա, ընդհանրապես ավտորիտար ռեժիմներում խաղաղ կամ առանց օրինազանցության պայքարի մեթոդաբանության մեջ պետական հաստատությունները կաթվածահարելու ստրատեգիա կա։ Տարբեր կերպ է արտահայտվում, սպամնամագներից սկսած, վերջացրած դատարանները հայցերով լցնելով եւ դատարանները կաթվածահարելու մեթոդով։ Հիմա ստացվեց այնպես, որ հենց իշխանությունը որոշեց կաթվածահարել իր դատարանը։ 30 հայց այդ ամբողջի ուսում, թե պրակտիկա կա, մեկից մինչև 2-3 տարի են տևում զրպարտության վիրավորանքի հայցերի դատական քննությունները, եթե կողմերից մեկը ուրեմն չի հրաժարվում հայցից կամ չի ընդունում հայցը։ 30 հայց ես 3 կատակեցի նույնիսկ, էլի Դանելին ասում եմ, 90 տարեկան կլինես, կգնաս դատարան 26-րդ հայցի լսումներին մասնակցելու համար։ Շնորհակալություն, ավելացրեք այդ հայցերը։ Ես ուզում եմ, որ հանրապետական այդ հայցերն ավելացնի իր հրահանգիչներով, իր տնօրեններով, բաներով, հա, ու ընդհանրապես դատական համակարգի այդ հատվածից, դե պարզ է, մի դատարանի մասին է խոսքը, իմանանք, որ այդ էլ չունենք արդեն, էլ ուրիշ որևէ կոչ չի ունենալու անելու։ Խնդրեմ։ Գիտեք, համաձայն լինելով գնահատականներին, իմ գործկերների, այնուամենայնիվ հանրապետական կուսակցությունը իհարկե կփորձի սրանով, ոչ թե կփորձի, նպատակը դա էր, որ ճնշում գործադի պատժի, որպեսզի վարակի նման դա չտարածվի, որ մյուսներն էլ ասեն, թե ուրեմն դա հնարավոր է եւ իրապես սկսեն պայքարել, բայց ինքը նաեւ մի հատ բյուրեղացման կենտրոնի հնարավորություն տվեց։ Ես հասկանում եմ, որ իրապես այդ ժամանակային տևողությունը կարող է ենթադրենք շատ ներդնյարդեր, ժամանակ, ռեսուրսներ պահանջի, բայց մենք երևի թե երեկ էլ խոսեցինք եւ հիմա էլ մեզ տվեցին մի այնպիսի բյուրեղացման կենտրոն, որի շուրջը կառուցվելու է կոռուպցիայի, վարչական ռեսուրսների չարաշահման, պետության զավթման թեմայի հետ կապված անընդհատ քննարկման հնարավորություն նաեւ, հա, այսինքն կառուցելու մի ամբողջ, ոչ միայն այս գործով, այլ նաեւ ելի գործով, բայց սա նաեւ մոբիլիզացիայի հնարավորություն ա լինելու, որը իհարկե մենք երևի թե ունենք մեր համապատասխան ռազմավարությունը եւ կարողությունները կառուցելու այդ եւ անընդհատ անհանգստացնել։ Ուղղակի այստեղ համախոհների մտահոգությունը կիսում եմ, համախոհների ներգրավման հարցն է։ Հասյատերեր կան հանձինս քաղաքական ուժերի, չէ՞, որոնք հանդես են գալիս փրկիչների դերում, նրանց այսպես կոչված բնույթի բացահայտումն էլ կա։ Ես չեմ հավատում, ես ասում եմ, արձանագրում ենք, հա, որ դա բացահայտման, մտավորականության նաև բացահայտման փորձում ենք, բայց չէ, գիտեք, ուրիշ իմիջած նաև եզակի հետարքիր դեպք է, որ հենց մեր հայկական իրականության ներսի խնդիրն է եւ մեր լուծելի խնդիրն է։ Այո, իլյուստրացիայի փոքր հնարավորություն, այսօր երեկոյան ամենայն հավանականությամբ կամ վաղ առավոտյան այս դիրքորոշումը, մեր գործընկերների, բազմաթիվ ընկերների դիրքորոշումը կարտահետվի հրապարակային հայտարարությամբ։ Սա իհարկե հայտարարության
մոտեցումը նոր բան չէ մեր հասարակական կյանքում։ Այսինքն նաև կոչեկանելը միանալ է հայտարարությանը։ Հիմա եմ կոչանում եւ ընդհանրապես այս դարձով տապակվող մարդկանց բազմաթիվ մարդիկ կան Facebook-ում, տեսա ես արդեն եւ շատերն են զանգում, աջակցություն են հայտնում Դանիելին։ Բաց է տարածքը, թող մարդիկ արդեն դիրքորոշվեն, իսկապես որոշեն իրենք որտեղ են գտնվում։ Իրենք գտնվում են կոցկողների կողքին, վարչական ռեսուրս չարաշահողների, թե պետության զավթողների կողքին են գտնվում, թե այդ ամբողջի դեմ պայքարողների կողքին։ Հիմա ստացվել է այնպես, որ ընտրական այլանդակությունների ամենախոշոր ապացույցներից մեկը ներկայացրել է այդ կազմակերպությունը, բացահայտել է, որ ապականվել են ընտրությունները այդ մասով։ Հիմա թող մարդիկ կողմնորոշվեն։ Ես մի քանի կազմակերպությունների անուններ տվեցի, որոնք 15-րդ տարից երևի գործում են Հայաստանում, կոմպոզիտորների միություն, գրողների, քանդակագործների, չգիտեմ, հա, ճարտարապետների միություն, բան, արտահայտվեք, պարոնակ, չկա որևէ մեկը, տիկնայիք, որ կապ չունենա կրթական համակարգի հետ, թող իրենց դիրքորոշումը, լավ, մեր հայտարարությունը դուրեր չի գալիս, թող իրենց հայտարարությունը անեն, հա, թող իրենք հավես չունեն, ժամանակ չունեն, գրող չունեն, թող միանան այս հայտարարությանը, որը կլինի երևի այսօր երեկոյան կամ վաղ առավոտյան։ Թող ասեմ, դե ով չի հայտարարվի, ուրեմն մենք կհասկանանք, որ սիրում է այս միջավայրը, եթե ոչ ռեժիմը։ Եա, շնորհակալ եմ։ Հենց այդ հարցին էի ուզում անդրադառնալ ու անդրադարձանք, որովհետև սա միայն Դանիելի կամ այդ կազմակերպության խնդիրը չէ, սա ընդհանուր կրթական համակարգի խնդիրն է, որը որ կարծես է ծայրից ծայր քաղաքականացված է եւ աշխատում է ընտրությունից ընտրություն, համայնքային ընտրություններից սկսած, չգիտեմ, մինչեւ քաղաքական համապետական ընտրություններ, որոշակի ֆունկցիաներ է կատարում եւ կարծես թե վճռորոշ ֆունկցիաներ։ Շնորհակալ եմ ձեզ քննարկմանը մասնակցելու համար եւ ձեր դիրքորոշումները ներկայացնելու համար նման կարևոր հարցի վերաբերյալ, եւս մեկ անգամ շեշտելով, որ սա կոնկրետ անձի կամ անձի նկատմամբ չի ոտնձգություն, ոչ էլ կազմակերպության նկատմամբ, սա համակարգի, այդ արատավոր համակարգի դեմ հայտ ներկայացրած կամ չգիտեմ բացահայտած, ինչ որ մի բան ցույց տված անձի նկատմամբ գործողություններ են, որը կարող է, եթե սրադեմ ինչ-որ բան չարվի, հնարավոր է շատ վատ, այո, շատ վատ հետևանքներ ունենա։ Շնորհակալ եմ ձեզ, մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում իրավապաշտպանների գնահատականը Դանիել Իվանիսյանի դեմ դատական գործ հարուցելու վերաբերյալ թեմայով, բանախոսներն էին Արթուր Սակունցը, Լևոն Բարսեղյանը և Ավետիք Իշխանյանը։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։